ազգային ժողովն այսօր արտահերտ նիստ տարեց եւ սպառեց օրակարգի բոլոր հարցերը։ Քաղաքացու օրվա նախագիծը, որ ընդունվել էր կառավարության որոշմամբ, ընդունեց նաեւ խորհրդարանը։ 92-ը կողմ էին, 3-ը դեմ։ Այս համերաշխությունը կարճ տևեց։ Պատգամավորները հիշեցին տրանսգենդերի ելույթը եւ գլխավոր հարցը՝ ով էր նրան հրավիրել։ ԲՀԿ-ից Նաիրա Զոհրաբյանն ակնարկել էր, որ հրավերը եղել է իմ քայլից, անունն էլ էր տվել։ Ամբիոնից Մարիա Կարապետյանը, նա, ով ըստ Զոհրաբյանի եղել էր տրանսգենդերին հրավիրողը, հայտարարեց. Նաիրա Զոհրաբյանը ստում է. Տեղեկացա, որ ազգային ժողովի միջանցքում Տիկին Նաիրա Զոհրաբյանն է իմ անունը տվել որպես խորհրդարանական լսումների համար իր խոսքերով գաղտագողի ելույթներ ծրագրող։ Անհերքելի է, որ խորհրդարանական լսումները բաց են եղել Տիկին Զոհրաբյանի ղեկավարած հանձնաժողովի քարտուղարության հեռախոսահամարով գրանցված բոլոր հասարակական կազմակերպությունների համար, եւ ես ոչ մի ելույթ չեմ դասավորել ոչ մեկի համար։ Զոհրաբյանի մեղադրանքը շարունակեց նրա կուսակից Գևորգ Պետրոսյանը։ Նախընտրական խոստումների ժամանակ ուրեմն ազդիվ չեք եղել։ Ժողովրդին ասեք, որ գալիս եք այդտեղ տրանսգենդերներին ազգային ժողովի անվանը տրամադրելու։ Բախի չեք ինչեւ այդ ասում։ Հասել եք այսօր քաղաքական մեծամասնություն հետին թվով դարել եք մարդու իրավունքների պաշտպանության ջատագով։ Խորհրդարանի բակում էլ էին զայրացած մարդիկ, բողոքի ցույց էին անում տրանսգենդեր հյուրընկալած պատգամավորների դեմ։ Մի հոգևորական էլ ամենաակտիվը բողոքողների մեջ ուզում էր խնկարկել ամբիոնը, որը ըստ նրա պղծել է տրանսգենդեր կինը։ Ալեն Սիմոնյանը թույլ չտվեց, ասաց կքննարկենք խնկարկելու առաջարկը, կպատասխանենք։ Բանակցությունը վեճի փոխվեց։ Դուք հոգևոր հայր եք, դուք հայ ժողովրդի անունից մի խոսք։ Ինչու՞։ Ես կապ չունեմ այս ժողովրդի հետ։ Ես այս ժողովրդի հոգևոր հայրն եմ։ Ես տեսնում եմ։ Ոչ թե ես իմ հոգևոր հայրը։ Ես տեսնում եմ, ձեր առոգանացիան, ձեր տեքստից, թե դուք ինչ եք ասում, լսում եմ եւ լավ հասկանում եմ։ Մեջիկ գոռալ, ձայն բարձրացնել եւ այլը։ Ես լսեցի ձեր ասածը, ինչ վերաբերում է խնկարկելուն, հատուկ կնցացակար գոյությունը, ես դա կքննարկեմ։ Երբ որ հարմար կլինի։ Ես դա կքննարկեմ։ Մենք այդտեսակ համաձայն չենք։ Խորհրդարան եկավ ցուցարար ների երկրորդ խումբը, նրանք իրենց հետ ամբիոն էին բերել, վրան գրված «բռնվեք, ազգն է գալիս»։ Այդ ամբիոնից էլ պահանջեցին օրենք ընդունել միասեռականության քարոզի դեմ։ Ընդունել օրենք, որով կարչելվի եւ քրի օրենքը հետապնդի այլասերվածության եւ սեռական կողմնորոշման նախապատվությունների նախասիրությունների քարոզը եւ հանրայնացումը։ Ալեն Սիմոնյանը մոտեցավ նրանց եւ կրքերը փորձեց ուղղել դեպի ԲՀԿ-ն։ Նա փաստաթուղթ ցույց տվեց հայտարարելով, որ տրանսգենդեր կնոջը հրավիրել է Նաիրա Զոհրաբյանը։ Մարդու իրավունքների հանձնաժողովի նիստին բոլոր անձիկ, բոլոր այն մարդիկ, ովքեր ներկա են եղել, եկել են այս փաթեթով, հեսա այդ փաթեթը, որով այդ մարդիկ հրավիրվել եւ ներս են թույլ տրվել, որ մտնեն։ Այդ հա լավ սպասեք, գալի ցողամուկ, սպասեք, էլի ցայցավը տանեք, կարդացեք, բարձր կարդացեք, Նաիրա Զոհրաբյան։ Վեճի աշխարհագրությունը մեծացավ։ Նաիրա Զոհրաբյանը, որ Ստրասբուրգում էր ԵԽԽՎ նիստի, լայվով հայտարարեց. Ալենի պնդումը լկտի եւ անամոթ սուտ է։ Դուք դա ասել եք, որ սա պաշտոնական հրավեր է ուղված տրանսգենդեր տիկնոջ հասարակական կազմակերպությանը, որպեսզի այս թուրիմացությունը հարթվի, ես պիտի շատ խնդրեմ ձեզ հրապարակել իմ անունից ուղարկված պաշտոնական հրավերը։ Դուք չեք կարող նման բան հրապարակել, որովհետև նման հրավեր չկա եւ գոյություն չունի։ Ալեն Սիմոնյանն ապացուցեց Facebook-յան իր էջում հրապարակեց Նաիրա Զոհրաբյանի ստորագրած փաստաթուղթը ու առաջարկած հյուրերի ցանկը, որտեղ էր նաեւ այդքան վեճեր բորբոքած կնոջ անունը։ Նաիրա Զոհրաբյանը Ստրասբուրգից երկրորդ լայվը մտավ։ Հայտարարեց, Ալեն Սիմոնյանը համառորեն շարունակում է իր մանիպուլյացիան։ Սա ես համարում եմ էժանագին մանիպուլյացիա, սա ես համարում եմ անհարգալից վերաբերմունք հանրության հանդեպ, մտածելով, որ հանրությունը կտեսնի իմ ստորագրությունը եւ կասի՝ «դե հա էլի հրավերը, հարգելի, սիրելի հայրենակիցներ, դա ազգային ժողովի պրոտոկոլով նախատեսված թուղթ է, որը պահանջել է ինձանից ազգային ժողովի անվտանգությունը, ոստիկանները, այն հասարակական կազմակերպությունների անունները, ովքեր իրենք դիմել են, զանգել են ազգային ժողով, հանձնաժողով եւ ցանկություն են հայտնել ներկա լինելու խորհրդարանական լսումներին»։ Սպայկայի տնօրենը, որ ըստ ՊԵԿ-ի տվյալների չի վճարել 7 միլիարդ դրամի հարկ եւ տուրք, այսօր 2 ամսով կալանավորվեց։ Դատարանը բավարարեց ՊԵԿ-ի քննչական վարչության միջնորդությունը։ Ես չի տվում, որ արդարություն կա, քանի որ
սա արդարություն չի։ Մարդը ասում է, եկեք հաշվարկ անենք, եթե մարդիկ վճարում են, ու միայն կանաչի միջոցով են կարողանում իրենց հարցերը լուծել։ Դատարանի շենքի առաջ էին սպայկայի մոտ 500 աշխատակիցներ, երբ իմացան, որ տնորենը կալանավորվել է, փակեցին Տիգրան մեծ պողոտան, թույլ չտալով նաև, որ տնորենին տեղափոխող մեքենան շարժվի։ Ցուցարարները շարժվեցին դեպի կառավարության շենք, այդ հսկա պարտքի ֆոնին նրանք նշում էին, որ կտուժի նաև մթերումը։ Սպայկայի մեկ այլ տնորենի Կարեն Բաղդասարյանի հորդորով դադարեցրին ակցիան։ Պակաս արտահայտությունների համար իմ կողմից կլինի, թե իմ գործընկերների կողմից, թե որևէ այլ այս ակցիաների շրջանակներում մեզ կներեք։ Դուք մեր երկրի ղեկավարն եք, մենք ձեզ հավատում ենք, ինչ որոշումներ, որ դուք ընդունում եք, մենք հավատում ենք այս երկրի համար եք ընդունում, մենք ձեզ ողջունում ենք և խնդրում ենք այդ ինչիների պատասխանները փնտրեք։ Դուք այս պահի չունեք դրանց պատասխանները, բայց խնդրում ենք, գործի անցեք, ինչին էր կա, ինչին է։ Երեկոյան իմ քայլը խմբակցության հետ հանդիպելու համար խորհրդարաններ եկել վարչապետ Փաշինյանը։ Լրագրողները մի քանի հարց տվեցին նրան նախ սպայկայի մասին։ Ես չեմ կարծում, թե որևէ ընկերություն կարող է Հայաստանի քաղաքացու, գյուղացու կամ կառավարության հետ շանտաժով խոսալ, դա շատ վատ գործելակերպ է։ Ասենք ցանկացած ընկերությունն էլ կարող է ասի, այ հարկեր եք ուզում մեզանից, ուզում եք, որ մենք հարկ վճարենք կամ մեր չվճարած հարկերը վճարենք, ուրեմն մենք, չգիտեմ, գյուղացու նկատմամբ էս կանենք այնքան, դա ի՞նչ խոսակցություն ձեր։ Գլխավոր հարցը, սակայն, Ալիևի հետ հանդիպման արդյունքներն էին, որը քննարկելու համար էր Փաշինյանը հանդիպել թիմակից պատգամավորների հետ։ Նա հայտարարեց, որ եթե պատերազմը սկսվի, կպարտադրենք խաղաղություն, եւ եթե վախ կա պատերազմից, ապա հավասարապես բոլորը ունեն վախենալու բան, եւ Ադրբեջանը, եւ տարածաշրջանը։ Փաշինյանը նաեւ մի կարեւոր ճշտում արեց։ Պարոն վարչապետ, դուք բանակցությունները ամեն դեպքում սկսել եք այն կետից, որտեղ կանգեր առել Սերժ Սարգսյանը։ Ոչ, ես այդ կետից չեմ սկսել։ Մի րոպե, դա հաջորդ թյուրիմացությունն է։ Հաջորդ թյուրիմացությունն է։ Հաջորդ թյուրիմացությունն է։ Ես բանակցությունները սկսել եմ ոչ թե Սերժ Սարգսյանի կետից, այլ իմ սեփական կետից։ Ես շատ կարևոր նրբություն։ Երեք կիրակի օրը ԵԿՄ-ն արտահերթ համագումար արեց եւ միակ թեկնածուին Սասուն Միքայելյանին միաձայն ընտրեց վարչության նախագահ։ Այս միաձայն քվեարկությունը սակայն չէր նշանակում, որ Սասուն Միքայելյանը բոլորի սրտով էր։ Կորնիձոր ջոկատի հրամանատարը Արա Խուդավերդյանը, ավելի հայտնի որպես Կորնիձորի Արո, իր համախոհների հետ ընտրելու մանդատ չեր ստացել։ Նա հայտարարեց, որ մանվելից հետո էլ ԵԿՄ-ում շարունակվում է մանվելիզմը, իսկ այսօր արդեն դադարեցրեց անդամակցությունը ԵԿՄ-ին։ Աղքատ երկրապահին ներկայացուցիչները գտնվում էին դալիճի հետևում, կառավարության անդամները, քաղաքական այրերը, պետական այրերը գտնվում էին դալիճի առջևում։ Սա ոչ թե համագումար էր ազատ ոգու, դեմոկրատական ցենտրալիզմի, մարդու իրավունքների գեր պաշտպանության, այլ սա համագումար էր հապճեպության մեջ հանրապետականի ոգով մանվելիզմի կիրառմամբ։ Այսինքն ոչինչ չի փոխվել, ոչինչ չի փոխվում։ Վարչապետի տիկինը ամերիկյան շրջագայության ժամանակ մի հայտարարություն է արել, որ հավակնում է նոր սկանդալի։ Ըստ նրա, զինվորների կյանքը զոհաբերվել է հանուն ոչնչի, քանի որ հակամարտությունը միևնույն է կարգավորված չէ։ Աննա Հակոբյանը խոսել է կանայք հանուն խաղաղության նախաձեռնության մասին եւ նշել, որ իրենց նպատակը կյանքեր խնայելն է երկու կողմերից։ Այսօր բացահայտվել է դաժան սպանության դեպք։ Երևանի բնակիչ 46-ամյա Արսեն Սարդարյանը ապրիլի 4-ից որպես անհայտ կորած որոնվում էր ոստիկանության Մալաթիայի բաժնի կողմից։ Նա հանգստյան օրերին տաքսի վարորդ է աշխատել։ Երևանից պատվիրատուի հետ ուղևորվել է Լոռու Մարս։ Հաջորդ օրվանից հարազատները ոչ մի տեղեկություն չեն ունեցել նրանից։ Ոստիկանները հայտնաբերել են նրա Մերսեդեսը, որի ղեկին եղել է Ալավերդի քաղաքի բնակիչ 30-ամյա Կամո Կիրակոսյանը։ Նա բերման է ենթարկվել եւ խոստովանել, որ Նակի մի քանի հարվածով սպանել է Արսեն Սարդարյանին, դինայրել է և տարել Աքորի գյուղ, Կամո Կիրակոսյանը ձերբակալվել է։
Դոլարի փոխարժեք այսօր նվազել է, կազմելով 487 դրամ, եվրոն 547 դրամ է, բրիտանական ֆունտը 636, ռուսական ռուբլու փոխարժեքը կազմել է 7.45 դրամ։ Ապրիլի 9-ին Հայաստանում սպասվում են կարճատև անձրև և ամպրոպ, օդի ջերմաստիճանն էապես չի փոխվի, Երևանում սպասվում է առանց տեղումների եղանակ, առաջիկա գիշերը մայրաքաղաքում կլինի 5-7, վաղը ցերեկը 18-20 աստիճան տաքություն։